Գուգարած թեմի ծիծեռնակ ճամբարում նորից եռուզեղը, մեկնարկել է ամենամյա ամառային էկումենիկ ճամբարը։ Ծիծեռնակում օրեր շարունակ մի կարգախոս է հնչում, պիտի սիրես ընկերոջդ, ինչպես ինքդ քեզ։ «2021-ն ընթացավ երկու փուլով։ Առաջին փուլի մասնակիցները 2020 թվականին Աստվածաշնչի գիտելիքի վիկտորինան հաղթած 69 պատանիներն էին Վայոց ձորից և Սյունիքից։ Օլիմպիադան բաղկացած էր 3 փուլերից, յուրաքանչյուր փուլում առնվազն պետք է 18 միավոր հավաքեինք, որպեսզի անցնեինք հաջորդ փուլ, եւ այդպես հաղթահարելով բոլոր թիմերը հասանք ճամբար։ Ճամբարում եւ առօրյան եւ ամեն բան հիանալի է։ Ես էլ մյուս ընկերներիս հետ միասին այստեղ եմ եկել Աստվածաշնչային ընկերության կողմից կազմակերպված մրցույթին Աստվածաշնչի գիտելիքների վիկտորինայի այդ փուլերը հաղթահարելով, մինչև այդ այո, նախնական գիտելիքներ ունեի, ես հայ եմ, հայ առաքելական եկեղեցու հետևորդ եւ Աստվածաշունչը այն գիրքն է, որը ես միշտ թերթում եմ, ուսումնասիրում, կարդում, իսկ այս Աստվածաշնչյան գիտելիքների վիկտորինան նոր առիթ էր ավելին բացահայտելու։ Ճամբարի երկրորդ փուլի 47 մասնակից պատանիները հայ առաքելական, հայ կաթողիկե, հայ ավետարանական, Հայաստանի մկրտչական, ասորական եկեղեցիներից էին և հունական համայնքից։ Էկումենիկ ճամբարի ժամանակ որևէ եկեղեցուն գերակայություն չի տրվում։ Ուրեմն բոլոր երեխաները ստանում են համապատասխան տեղեկություն այդ եկեղեցիների մասին, գիտելիք են ունենում։ Հիմքը դրված է գիտելիքի վրա։ Կողմնորոշումը ընտրությունը իրենցն է։ Ճամբարային օրերին մենք մեր սիրո օրինակով այդ սերը, որ Տիրոջից ստացել ենք, մենք փոխանցեցինք երեխաներին այն պատգամով, որպեսզի իրենք էլ փոխանցեն իրենց շրջապատին, իրենց ընտանիքին, իրենց ընկերներին։ Անձամբ Գուգարած թեմի առաջնորդը ձեզ համար կատարակ արեց եւ իր օրհնությունը անձամբ բաժանեց ձեզ։ Տարիքային խմբերի բաժանված ճամբարականները մասնակցում էին Սուրբ գրքի դասերին, հոգևոր թեմաները քննարկում, վերլուծում։ Ոչինչ, որ մենք տարբեր եկեղեցիներ ենք հաճախում եւ տարբեր դավանանքներ ունենք, բայց մենք բոլորս միավորված ենք Քրիստոսի շուրջ։ Մասնակիցները նաև սովորեցին պարել ազգային պարեր։ Ծիծեռնակի խաղահրապարակում տեղ ու դադար չկար։ Բարիքի պտուղները մենք հետո ենք խաղում, սրա պտուղներն մենք հետո խաղելու ենք մեր հասարակության մեջ ունենալով դաստիարակված, հայրենասեր, նվիրված, սեր տվող եւ սիրող երիտասարդներ, եւ ես հավատում եմ դրան։ I want to retain my impressions and then also to tell people in Germany about this camp. We're thinking they are doing a wonderful work here in their country, especially with bringing churches together, but also with
bringing healing to the nation. So this is something I would like to report to people in Germany who can't really imagine how it is. Երեխաները մրցում էին աստվածաշնչային գիտելիքներով։ Պարգևն էլի գիտելիքներ, գրքերի ու խրախուսական նվերների միջոցով։ Երեխաներին սովորեցրել ենք աստվածաշունչը ինչպես կարդալ, ինչպես հասկանալ, եւ վերջում մրցույթ ենք կազմակերպում, որպեսզի հասկանանք որքանով են երեխաները ընկալել, եւ վերջում արդեն տեսնում ենք, թե բոլորի կողմից ինչքան է սիրվում այս ամենը։ Really spent a wonderful time, and I was able to talk to some of them, and I got the impression that they really appreciate to be here, to make new friends also from other churches. So I think this is very important. Ճամբարում երեխաները ձեռք բերեցին նաև ձեռագործական որոշ հմտություններ։ Ես իրոք այստեղ ահա որ շատ եմ եկեղեցին իմ ստացել ու լիքը բան եմ իմացել հենց մեր եկեղեցի մասին, որը չեմ իմացել մեր ճամբարներում ու մեր գյուղում։ Այս ճամբարի ամենադրական բանը, որը տպավորվել է մեջս, այստեղ սեր կար։ Այսինքն այս ճամբարը ոչ թե ուղղակի շինություն էր, այլ շինված էր սիրով։ Այս ճամբարում ամենաշատը ինձ դուր է եկել ընկերասիրությունը, միասնականությունը, որ ամեն խաղում ընկերները միասին են իրար հետ։ Խմբային թերապիաներն օգնեցին 2020 թվականին սկսած պատերազմի հետևանքով կորուստ ունեցած երեխաներին հաղթահարել կորստի ցավը։ Մենք մեր ջոկատի համարյա կեսը, թե տղա թե աղջիկ եղել է հոգևոր այդ հոգեբանների հետ, որ մենք բարակել ենք այդ ժամանակ, նրանք խոսացին այն մարդկանց մասին, մեր հարազատների, ովքեր են զոհվել պատերազմի ժամանակ, յուրաքանչյուրը խոսում էր, պատմում էր, բոլորը հուզվել, բոլորը լացում էին եւ նույնիսկ տղաներն էին հուզվել։ Հոգեբանը ասեց, որ եթե տղաները հուզվեն, իրենց աղջիկները չպահեն։ Եվ օրինակը բերեց հետևյալ կերպ. երբ որ մենք ընկնում ենք ցած, մեր ոտքը ցավում է, վերք է լինում, արուն է գալիս, իսկ հետո հանդարտվում վերք է դառնում։ Պետք է արտասվենք, որպեսզի մեր հետից այդ ամեն ինչը դուրս գա, մենք մեզ ավելի ազատ զգանք եւ ասաց նաեւ, որ մեկ է ինչքան էլ մենք ցանկանանք մոռանալ այդ ամենը, չենք կարող մոռանալ։ Եվ էլի օրինակը բերեց վերքի վրա, որ մեկ է վերքը լավանում է, սպի է մնում։ Հենց այդ նույն օրինակով բոլորը սկսեցին պատմել, թե ում են կորցրել պատերազմի ժամանակ։ Մեկը կորցրել էր իր հայրիկին, մեկը երկու եղբայրներին, որոնք իրար կողք էին զոհվել։ Մեկը կորցրել էր եւ իր հայրիկին եւ եղբայրներին։ Չէր կարողանում քեզ զսպել, եթե տղաները թե աղջիկները լացում էին, հուզվում էին, բայց վերջը ավարտվեց խնդությամբ, ուրախացանք, դուրս ենք եկել դուրս եւ խաղում էինք։ Իրենք այլ կերպ եկան, հիմա ուրիշ կերպ գնում են։ Իրենք եկան ցավերով լի, բայց այստեղ թոթափվեցին, խոսեցին, բացահայտ, սովորեցին խոսել իրենց հուզող հարցերի շուրջ։ Սովորեցին արտահայտել իրենց թեկուզ բացասական հույզերը, տարբերակել այդ հույզերը, իրենց անուններով կոչել։ Եթե վախենում են, ասեն վախենում են։ Եթե ուզում են լաց լինել, ասեն, որ լաց լինեն, այսինքն անընդհատ իրար ամենքը զսպելով մեր էմոցիաները եւ դա ուրիշ կերպ, ուրիշ տեղ արտաբերելով ու միմյանց վրա թափելով այդ ցասումը, մենք ունենում ենք վատ հետևանքներ, ինչպեսին որ ունենք։
այստեղ դասեր ենք անցկացրել Հովհաննես Սարգսակի հետ։ Ինքը մեր հետ խոսում էր 10 պատվիրաններից։ Դա առաջին մեր դասն էր, երկրորդ դասն էր գլխավոր պատվիրանը եւ սերը։ Ես այս ճամբարում արդեն երկրորդ անգամ եմ ու շատ լավ ճամբար է։ Սովորեցին թե ոնց են եկեղեցիները բաժանվել մասերի, երբ են բաժանվել որ թվականների։ Aldım ben de muamzımın. Taper ve tamzımı da naxırtım. Tamzım. Asmenk denaynkov khosa. Yes teyink asım araçızı հետո ես։ Մենք ասորական համայնքի ներկայացուցիչ ենք։ Դիմախբերը որ զոհվա մեր դերտերը, ասոները դերտերը բան բերեց, հոկեբան բերեց։ Հոկեբանը մամայից հետ կապ ունեցան, հետո ասացին ոնց էս ճամբար կա 5 օրով։ Երեխեքի համար է։ Դե կանչեցին, ասացին եղբորս է վերեմ էլիս։ Եկանք yarեց դե։ Աստվածի մասին սաղ իմացանք մեր դասատուի շնորհիվ։ Դասիկ նոր ընկերներ կճարենք, կանգստանանք, տնից բրծել ենք զորով։ Սպորտլանդիան ու ակտիվ բակային խաղերն ապահովեցին երեխաների զվարճանքն ու սպորտային պատրաստվածությունը։ Բնակ մի նկատառում անեմ, էլի օրինակ այդ բասեյնի փորձությունը իմանալ շատ Ուզում ենք 5 օրվա մեջ, 5.5 օրվա մեջ ինչ ունենք տանք իրենց։ Մեր էմոցիաները, սերը, մեր ժամանակը, էլ չասեմ, որ անսպառ գիտելիքներ, որ մենք կարող ենք այդ տարիքի համար, այդ տարիքի երեխաների համար իրենց հնարավորինս տալ, կիսվել։ Ամենակարևորը ես կարծում եմ, որ իրենց կարողացանք տալ տիրոջ պատգամը, որ պիտի սիրես ընկերոջդ, ինչպես քո անձը։ Հանդիսավոր երթի Ճամբար մեր նշանաբանն է։ Սա ոչ առաջին, ոչ էլ վերջին ճամբարն էր։ Ծիծեռնակն ամեն տարի իր սրտում է պահում մի քանի տասնյակ երեխաների ուրախ ձայները, արցունքները, հաղթանակներն ու անգամ երազանքները։